տեսնենք մենք եթերում ենք, թե չէ։ Փորձեմ այս մի ականջով էլ նայեմ եթերը։ Նիվերկյան, դու մեզ եթերում տեսնում ես։ Ես տեսնում եմ, որ գրել եմ, որ արդեն երևում ենք։ Գրել եմ, որ երևում ենք։ Okay, շատ լավ։ Good. Ես ենթադրում եմ, այս live-ի լինկը արդեն տեղադրել եք, չէ՞, Global Game Jam-ի Discord-ի ալիքում, որ կարողանան մարդիկ միանան։ Հիմա կտեղադրեմ ես լինկը։ Ուրեմն սա ուղարկում ենք այստեղ։ Շատ լավ։ Սկսենք, ուրեմն ողջույն Ժորժ ջան, մեր 6-րդ Global Game Jam Armenian-ը, բարով եք եկել։ Եվ այստեղ ողջունում ենք ձեզ, ես ու Տիգրանը։ Տիգրան, Ողջույն, մեզ տեսնում եմ բոլորին։ Շատ լավ։ Ուրեմն գիտեք, որ Global Game Jam-ը մեծ տոն է, Հայաստանի խաղերի ստեղծման ոլորտում ամենամեծ միջոցառումներից է ու արդեն ավանդույթ դարձած 6-րդ տարին արդեն անընդմեջ հանդիպում ենք ջեմի համար։ Եվ այսօրվա տոնը զուգակցվել է ևս մեկ տոնով, հաջորդ տոնը հայոց բանակի օրվա տոնն է եւ եկեք շնորհավորենք, աջան։ Ոնց որ սլայդերը ես գոնե չեմ տեսնում էկրանը։ Մի փոքր երևի ուշացումով է ցույց տալիս։ Չէ, այստեղ հիմա Discord-ի վրա չեմ տեսնում։ Պետք է տեսնեի, թե չպետք է տեսնեի այստեղ։ Չէ, Discord-ում share չեմ արա, երևի արժի share-ը։ Երևի այսպես։ Հիմա տեսնում ես Discord-ի։ Շատ լավ, ուրեմն այսօր հայոց բանակի օրն է, եւս մեկ տոն, շնորհավոր բոլոր այն մարդկանց, ովքեր որ հայոց բանակի կայացման ու ամրացման համար նեց ներդրում են ունեցել։ Տա Աստված, որ մեր բանակը էլ ավելի ամրանա, տա Աստված, որ այն մարդիկ, ովքեր որ ներդրում են ունեցել աշխատանքային կամ չգիտեմ, հենց ուղիղ իրենց կյանքն են վճարել հայոց բանակի ու հայոց պետականության կայացման համար, այդ իրենց աշխատանքը ու այդ իրենց արածը իրենց նպատակին ու արդյունքին հասնի ու մենք ունենանք հզոր պետություն։ Եվ շնորհակալություն այն մարդկանց, ում ջանքերի կամ միգուցե կյանքի շնորհիվ մենք այսօր կենթանի ենք կանք ու մենք այսօր այս միջոցառումն ենք անում։ Խոսքը փոխանցեմ Տիգրանին, Տիգրանը կարծեմ տեսնում է։ Լավ, ինչպես գիտեք, արդեն մենք 6-րդ տարին է Հայաստանում կազմակերպում ենք Global Game Jam-ը։ Global Game Jam-ը դա համաշխարհային հակատոն է, կազմակերպվում է 2009 թվականից։ 2009 թվականին մասնակցել են 23 տարբեր երկրներից եւ վայրերից ու գնալով իր տարածումը մեծացել է, շատացել է, արդեն 2020 թվականին
119 երկրներից են մասնակցել 940 տարբեր վայրերից ու մոտավորապես ունեցել է 50,000 մասնակից։ Այդ վայրեր ասածը հետևյալն է, որ երկրներ կան, որ Global Game Jam մի քանի քաղաքներում է կազմակերպվում կամ մի քաղաքում զուգահեռ մի քանի տեղ է կազմակերպվում։ Հայաստանում արդեն մենք, ինչպես ասացի, կազմակերպում ենք 6-րդ անգամ։ Առաջինը եղել է 2017 թվականին, նկարում տեսնում եք առաջին մեր ջեմից նկարը, մասնակցում են ընդամենը 33 մասնակից ու 5 թիմեր կազմվեցին, բավականաչափ հետաքրքիր ու լավ խաղեր ստեղծվեցին, հիշում եմ, այդ 5 տարին, 6 տարին ոնց որ մի վայրկյանի պես անցած լինի։ Այսպես, անցնենք հաջորդ։ Արդեն 2019 թվականին մենք բավականաչափ մեծ քանակությամբ մասնակիցներ ունեինք։ 2019 թվականին մեր մոտ արդեն ունեինք մոտ 100 մասնակից, 17 մենտոր, մոտ 26 խաղ ստեղծվեց ու այդ միջոցառումը ամենամեծերից էր Global Game Jam-ի վերահսկացած միջոցառումներից։ Այդ միջոցառումը դեռ on-line չէր, այդ ժամանակ դեռ սահմանափակումները չկային համաճարակի։ Վերջին միջոցառումը, որ մենք կարողացանք կազմակերպել, դա 2020 թվականն էր։ 2020 թվականին մենք ունեինք արդեն 30 թիմ, 115 մասնակից, եթե չեմ սխալվում, մոտ 25 խաղ ստեղծվեց ու եթե հաջորդ սլայդն նայենք, դեռ տրամադրություններ այդ ավելի լավ ու կարճ ասած շատ լավ ջեմ էր։ Դրանից հետո արդեն սկսեցինք կազմակերպել ջեմերը Global Game Jam-ը on-line, սա երկրորդ տարին է, որ on-line ենք կազմակերպում։ On-line-ի մասով արդեն մի քիչ առաջ էլ խոսեցինք այն առավելությունների մասին, որ մենք կարանք ունենանք, դա հենց տարբեր երկրներից մասնակիցներն են, Հայաստանի տարբեր մասերից, մարզերից մասնակցությունն է, ավելի հարմարավետ պայմաններում հանգստանալը եւ այլն, շատ առավելություններ կա, իհարկե թերություններ կա, բայց մենք փորձում ենք կենտրոնանալ առավելությունների վրա ու հնարավորինս վայելենք ջեմը ու զարգացնենք խաղերի ստեղծման ոլորտը Հայաստանում։ Այսօրվա ջեմի օրակարգը հետևյալը կլինի։ Մենք արդեն սկսել ենք, որոշ դրամի մասը անցել ենք։ Նարեկ, խնդրեմ, եթե սլայդը չես փոխես օրակարգի սլայդը, երևի մոտ ու շատ հարմանում։ Այդտեղ ուրեմն այս առաջին մասը արդեն անցկացրեցինք, որտեղ իրար ծանոթացեցինք, բարևեցինք, դա լայվ չէր հեռարձակվում, միասին մի քիչ շփվեցինք։ Հիմա արդեն անցել ենք երկրորդ կտորին, սա հենց այս պրեզենտացիան է, որի մեջ նաև կլինի Global Game Jam-ի համաշխարհային կոմիտեի կողմից ես keynote վիդեոները կդիտենք, հետո արդեն կլինի այն մասը, երբ որ մարդիկ իրենց գաղափարները կներկայացնեն, թիմեր կկազմեն, արդեն ժամը 9-10-ի հատվածում այս տարի որոշել ենք coffee break կազմակերպենք, երբ որ Global Game Jam-ը անցկացվում էր ոչ on-line, այդ ժամանակ մարդիկ ինչ-որ ժամանակում գնում էին այդ խոհանոցային հատված, սուրճ էին խմում, իրար հետ շփվում էին, պատմում էին իրար խաղերից, իրար հետ ծանոթանում էին, ներկայացնում էին իրենց խաղերը, կարճ ասած այդ process-ը էփվում էր ու շարժվում էր առաջ։ Հիմա որոշել ենք նաև on-line այս ձևաչափում նմանատիպ մի բան անենք, որ հավաքվենք, մի հատ նորից խոսենք, տեսնենք ինչ կա, չկա, ով ինչով է զբաղվում, ինչ է անում։ Այդպես, արդեն վաղը շաբաթ օրը առավոտյան
11-ին պետքա թիմերը կազմված լինեն ու իրենց պրոֆայլները ստեղծված լինեն Global Game Jam-ի կայքում։ Դրանից հետո այդ օրվա ընթացքում էլի երկու հատ coffee break կազմակերպենք, մեկը ժամը 2-ին, մյուսը ժամը 9-ին։ Հաջորդ օրը արդեն կիրակի օրը արդեն վերջին օրն է ու ժամը 3-ին պետքա deadline կա, որ խաղերը upload արվեն Jam-ի սայթում կամ խաղերի վերաբերյալ վիդեոները տեղադրվեն YouTube-ում։ Այս մասը շատ կարևոր է, ուզում եմ նորից առանձնացնեմ։ Երբ որ մենք կազմակերպենք ոչ online, բոլոր մասնակիցներից խնդրում էինք, որ իրենց խաղի վերաբերյալ մի բան նկարեն, տեսահոլովակ, մոտ 1 րոպե, 2 րոպե տևողությամբ, իրանք մոտենում էին ամբիոնին, այդ տեսահոլովակը միացնում էին, ներկայացնում են իրենց խաղը, մարդիկ կային, որ իրենց խաղի մի մասն էին պատրաստածել, չգիտեմ, օրինակ մենակ արդը ներկայացնում էին դա, ով ինչ հասցրել էր պատրաստել, ով ինչ ցանկություններ ներկայացնում են, հիմա դա այս online ֆորմատի դեպքում կլինի հետևյալ ձևաչափով, մինչև ժամը 3-ը կխնդրենք, որ YouTube-ում ձեր խաղի վերաբերյալ 1-2 րոպեանոց տեսահոլովակ բռնեք ու դրանք մենք արդեն demo live stream-ի ժամանակ կմիացնենք, ցուցադրենք։ Դրանից բացի մի հատ էլ արդեն ժամը 5-ից 5:30 կունենանք եւս մեկ coffee break, այս արդեն ոնց որ իրաստեցություն ասելու, զգացողություններով կիսվելու, պատմելու, շփվելու եւս մի հատ լավ առիթ է ու շատ կարևոր է, որ այս ջեմից հետո մենք մեր կապերը պահպանենք, թիմերը իրար հետ շփվեն, ծանոթանան, կարճ ասած այդ networking-ի գաղափարը ամբողջությամբ աշխատի։ Այսքան է այս մասից, երևի Արեգ, եթե ստե ինչ-որ բան մոռացա կխնդրեմ լրացնես, եթե չէ, դու արդեն շարունակես։ Չէ, մոռանալու բան չկա, ուղղակի եւս մեկ անգամ շեշտեմ, որ լինելու է երկու վերջնաժամկետ, առաջինը վաղը ժամը 11-ին բոլոր թիմերը արդեն պիտի պարզ լինեն, այսինքն թիմերի կազմերը պիտի պարզ լինեն ու Global Game Jam-ի կայքում գրանցված լինեն, եւ երկրորդը դրա հետ կապված եթե ինչ-որ հարցեր կառաջանա, թե ինչա պետք անել, ոնց է պետք անել, մենք այստեղ ենք կօգնենք, եւ երկրորդը ժամը 3-ին ըստ էության ձեր խաղերը պիտի ամփոփած լինեք եւ upload արած լինեք Global Game Jam-ի կայք, դրա մեջ կարա մտնի խաղի source կոդերը, նկարները, վիդեոն խաղի մասին, մի խոսքով ամեն ինչ որ պատրաստել եք այս 3 օրվա ընթացքում։ Եվ ամենակարևորը YouTube-ի լինկերը պետքա ժամը 3-ին արդեն պատրաստ ուղարկած լինեն բանի Discord-ի GGJ General կանալում։ Շատ լավ։ Գնանք առաջ, ուզում եմ երկու բառով ասեմ, թե ինչի համար ենք մենք 6 տարի անընդմեջ Global Game Jam Armenia կազմակերպում։ Իրական պատճառները շատ են ու բազմազան են ու ավելի լավ որ մեկ կամ երկու պատճառով չենք անում։ Առաջինը շատ մարդկանց համար առաջի հնարավորությունն է, որպեսզի մարդիկ առաջին անգամ փորձեն խաղ ստեղծելու հաճույքը։ Որտեվ միշտ չի որ առիթ է լինում, միշտ չի որ կողքդ մարդիկ են լինում, որ քեզ կարան օգնեն, որ կարան խաղի գործի մի մասը իրանք անեն, մի մասը դու անես, սա հրաշալի առիթ է։ Երկրորդը շատ գիտելիքի փոխանակում է լինում եւ դրան նպաստում են մեր մենտորները հատկապես, բայց նաեւ մասնակիցներն էլ իրար մեջ ահագին գիտելիք ու փորձ փոխանակում են։ Հաջորդը networking-ն է, Տիգրանն արդեն խոսեց դրա մասին, բայց ես ուզում եմ մի փոքր օրինակ բերել։ Բառացիորեն 2 օր առաջ խոսում էի նախկին Global Game Jam-ի նախկին մասնակիցներից մեկի հետ, ու ինքը ասաց, որ ինքը մասնակցել էր կարծեմ 2020 թվականի Jam-ին եւ ասում էր, որ մինչեւ հիմա իր թիմի անդամների հետ, ում որ ծանոթացել է հենց Jam-ի ժամանակ,
հիմա մինչև հիմա շփումն ու կոնտակտը պահում են, իրանք իրար հետ շփվում են, տեղյակ են իրարից, ով որտեղ աշխատում, ինչի վրա աշխատում, ու իմ համար այդ մի պատմությունն է, որ օրինակ այս պահին վերջերս ա եղել, բայց այսպիսի վստահ եմ բազմաթիվ պատմություններ կան, եւ դա մեր համար շատ մեծ ուրախություն է, որ մարդիկ կապեր են ստեղծում ու հետագայում իրար հետ թեկուզ ընկերություն են անում, եթե ոչ ինչ որ աշխատել կամ պրոյեկտներ անել։ Հաջորդը էքսպերիմենտ անելու հրաշալի առիթ է ու Nur Games-ի թիմը ամեն տարի մասնակցել է Global Game Jam-ին, այս տարի երևի բացառություն է, որ որպես ջեմեր առաջ անգամ է երևի որ չենք մասնակցում, չնայած հələ չգիտենք մասնակցում ենք թե չէ։ Մեկ էլ տեսար հավեսներս տվեց կեսից սկսեցինք, բայց բարձր չէ, մենք տարբեր պրոյեկտներ ունենք, անընդհատ խաղեր ենք ստեղծում, բայց Global Game Jam-ը յուրահատուկ առիթ է տալիս, որ կտրվես շուկայից, կտրվես քո խաղացողի պահանջներից ու ստեղծես խաղ հենց քո համար, քո ուզածով, թեկուզ ոչ մեկ չի խաղա, բայց մի բան փորձես, որ դու ես ուզում։ Ու էս էլ էլի եւս մեկ հրաշալի առիթ է։ Հաջորդը Global Game Jam-ի, այսպես ասած, աշխատաշուկան է, որ մենք կազմակերպում ենք, ամեն տարի հայտարարում ենք, թե խաղային ընկերությունները ինչ աշխատատեղեր ունեն։ Անցյալ տարի օրինակ մենք մոտավորապես 20-ից ավել աշխատատեղ ենք հայտարարել, այս տարի կտեսնենք ոնց կլինի։ Բայց ասեմ, որ էլի թեկուզ հենց անցյալ տարվա օրինակներով ջեմից հետո ասենք մեսեջ ենք ստացել, նամակ ենք ստացել, որ շնորհակալություն, եկանք մասնակցեցինք եւ հետո այդ հայտարարություններից մեկին դիմել ու ընդունվել էր աշխատանքի։ Այդպիսի օրինակներ էլի կան։ Տարիների մեջ այդպիսի բազմաթիվ օրինակներ գիտենք, որ մարդիկ եկել են ու մենք շատ ուրախ ենք, որ սկսնակները առիթ է լինում ջեմի ժամանակ իրենց հմտությունները ցույց տան, շատացնեն ու կողքից նկատվեն ու մարդիկ իրենց աշխատանքի հրավեր անեն կամ թեկուզ ուղղակի իմանան աշխատատեղի բացման մասին ու դիմեն, մենք ահավոր ուրախ ենք, որ այն մարդիկ, ովքեր աշխատանք են փնտրում գտնում են, այն մարդիկ, ովքեր թիմակիցներ են փնտրում նորից են գտնում, դա նպատակներից միայն մեկն է ջեմի։ Ու հաջորդը այն է, որ մենք ուզում ենք մեծ համայնք ստեղծել խաղաստեղծների ու մենք գիտենք, որ վակուումի մեջ ոչինչ չի ստեղծվում ու դա մեծաթիվ մարդկանց շփման ու փորձի փոխանակման արդյունքում է միայն, որ կարելի է ակնկալել, որ Հայաստանում ինչ-որ մեծ լավ արդյունքներ կլինեն խաղերի ստեղծման։ Դա գիտակցելով 6-րդ տարին անընդմեջ անում ենք սա եւ եւս մեկ միջոցառում կա, որ սկսել ենք անել արդեն 3-րդ տարին անընդմեջ դրա մասին հիմա կխոսամ։ Պատահել է, որ ջեմերի արդյունքում խաղ է ստեղծվել, որը դուրս է եկել գլոբալ շուկա, դա համաշխարհային փորձից եմ ասում, բայց պարզվեց, որ հայկական Global Game Jam-ն էլ բացառություն չի, մենք մի քանի տարի առաջ դեպք ունեցանք, որ հաջորդ ջեմում նախորդ ջեմի մասնակիցներն եկել էին ու ցույց էին տալիս իրանց board game-ը, որ արդեն ստեղծել էին, արդեն կոմերցիալ վիճակի էին բերել։ Ճիշտն ասած, ցավոք հիմա ինֆորմացիա չունենք, թե կոմերցիալ ինչ հաջողություն է ունեցել են խաղը, բայց որ իրանք կարողացել էին էքսպերիմենտալ փուլից դարձնել պրոդուկտ, դա արդեն հրաշալի է։ Եվ որպես պլատֆորմ մենք այստեղ ունենք եւս երկու հարթակ, Armenian Game Developers Association կոչվող Facebook-յան խումբը եւ Discord-ի հարթակը, որտեղ հիմա շատերը սպասում են, որ մենք սա արագ ավարտենք ու գնանք սկսենք մեր ջեմը։ Ուրեմն երկրորդ միջոցառումը, որի մասին որ խոսում էի, որ մենք սկսեցինք ընթացքում հասկանալ, որ դրա կարիքը կա ու անել, դա G-Con խաղերի ստեղծման կոնֆերանսն է։ Հայաստանում այս տարի կազմակերպվելու է 3-րդ անգամ, առաջի հանդիպումը լինելու է փետրվարի 5-ին, այսինքն հաջորդ շաբաթ օրը 8 օրից։ Եվ դրանից հետո ամեն շաբաթ օր երեկոյան ժամը 7-ին հավաքվելու ենք Discord-ում ու քննարկելու ենք տարբեր հետաքրքիր նյութեր մեր համայնքին հետաքրքրող կամ ինչ-որ մի նոր բան։ Հիմա կասեք, այս մարդիկ ստեղ ինչ կապ ունեն։ Այս մարդիկ, այս նկարում կա ավելի քան 10 Նոբելյան մրցանակակիր, եւ սա գիտական կոնֆերանս 1927 թվականի, եւ այս մարդիկ, ովքեր որ Նոբելյան մրցանակակիրներ էին այն ժամանակ կամ մի քիչ հետո են եղել, իրար հետ ասելու, խոսելու, կիսվելու կարիք ունեին։ Սա
խոսում է այն բանի մասին, որ եթե չկա այդ շփումը, եթե չկա այդ կապերը, եթե չկա այդ ինդուստրիայի եռը չկա, հա, այդ ջուրը չի եռում, ապա ոչ մի լավ բան կարելի է չսպասել, որովհետև ինչ որ հատուկ կենտ կարող է ինչ որ բաներ լինեն, մարեն, կորեն գնան։ Մեզ պետքա որ մեր համայնքը մեծանա ու անընդհատ եռա ու անընդհատ արդյունքներ տա ու անընդհատ հաջողություններ ունենա։ Եվ այս երկու բանն է, որ այս պահին սիստեմատիկ կազմակերպում ենք մեծագույն բաները, որ կազմակերպում ենք, սրանք են, որով որ փորձում ենք այդ հարցը մի քիչ լուծել եւ իդեալական դեպքում այսպիսի բաներ պիտի տարին մի քանի հատ կազմակերպվեին, տարբեր կազմակերպիչներ պիտի ունենային ու պետքա այդ եռը լիներ։ Առայժմ հեռու ենք դրանից, բայց դե փոքր քայլերով մոտենում ենք։ Սա G-Con-ի նկարներից է, ափսոս սենյակի այն ձախ կողմը չի երևում, որտեղ որ դռան մոտ լիքը կանգնած մարդիկ կային, այսինքն ամբողջ լսանը չէր հերիքել։ Այս այն նույն սենյակն է, որտեղ 2020 թվականին Global Game Jam արեցինք, կարծեմ մեկ շաբաթ դրանից առաջ արել էինք G-Con-ը, նույն սենյակում։ Եվ Global Game Jam-ի Տիգրանի ասած 120 մասնակիցների 120 լինելու պատճառը միայն այն էր, որ այս սենյակը ուղղակի ավել մարդ չէր կարող տեղավորել։ Իսկ հիմա on-line ենք, ոչ մի խնդիր չկա, ինչքան շատ, այնքան լավ, ոչ մի խնդիր չենք տեսնում սահմանափակելու, եւ ասեմ ավելին, հիմա հետադարձ հայացքով, երբ որ մենք on-line ենք անում, ավելի պարզ է, որ մենք ճիշտ ենք արել, որ այդպես ենք արել, որովհետեւ տեսեք ցավոք այսօր 3500-ից ավել մարդ փաստացի վարակված է կորոնայով այս տեստի արդյունքներում եւ 2500 հոգի եղա, այսինքն ընդամենը մի օրվա մեջ 1000 հոգի ավելացել է եւ մենք պետքա այս օրերին 48 ժամ 100-ից ավել մարդ լիներ մի սենյակում անդադ իրար հետ, չգիտեմ, կատաստրոֆիկ էր լինելու ու լավ է որ մենք սա on-line ենք կազմակերպել։ Մենտորների մասին խոսեմ, մենտորները այս տարի ավելի շատ շեշտը game design-ի վրա է, որովհետև իրականում խաղերի ստեղծման մասով ամենաշատ խնդիրը հենց game design-ից է լինում։ Ուրեմն Արթուրն է Դավթյան լինելու մենտոր game design-ի մասով, Խորենը, նաև Խորենը օգնելու է ծրագրավորման մասով, մի քիչ առաջ Խորենը Discord-ում էր ծանոթացանք, ինքը նշեց այդ մասը, եւ Արմանը Առաքելյան, էլի game design programming Աղվանն է լինելու մեր հետ, ով բավականին փորձառու արտիստ է եւ հին արտիստներից է ու լիքը բան կարելի է սովորել Աղվանից, այնպես որ եւ ծրագրավորման եւ դիզայնի եւ արտի մասով մենք ունենք մենտորներ, բայց ավելի շատ շեշտը դրել ենք դիզայնի մասին եւ ոնց որ ասում են ձեր խոնար ծառան, ես էլ եմ լինելու game design-ի մասով մենտոր եւ օգնելու եմ ձեզ։ Այստեղ ուզում եմ երկու բան ասել, ուրեմն այն մարդիկ, ովքեր առաջի անգամ են այս տարի լինելու մենտոր եւ այն մարդիկ, ովքեր առաջի անգամ են մասնակցում Global Game Jam-ին։ Որպեսզի այս մենտորների աշխատանքը ձեր հետ լինի էֆեկտիվ, պետքա երկու բան անել ու հաշվի առնել։ Առաջինը հետեւյալն է, որ մենտորները պիտի շրջեն թիմերի հետ, մոտենան, ծանոթանան, տեսնեն ինչեր են արել, հարցեր տան, ինչ եք արել, ինչ եք մտածում, ինչ որ ուղղորդող հարցեր տան, միգուցե այսպես անեք, միգուցե այս հարցը սենց լուծեիք, հա։ Երկրորդ բանը այն է, որ թիմերն էլ պիտի ակտիվ լինեն կամ գոնե բաց լինեն մենտորների նկատմամբ, որովհետև Okay, էլի դուք արեք այն ինչ որ ուզում եք, ոչ մի խնդիր չկա, մենտորները ձեզ երբեք չեն ստիպելու ինչ որ մի բան անել, որ դուք չեք ուզում։ Մենտորները զուտ խորհուրդ տալու համար են, բայց լսեք, մենտորների այդ ռեսուրսը օգտագործեք, որովհետև իրանք փորձ ունեն ու ձեր ջեմը շատ ավելի էֆեկտիվ կանցնի, եթե դուք էլ դիմեք մենտորներին, ձեր խաղը ակտիվորեն ցույց տաք, կարծիքներ հարցրեք, այ տեսեք մենք այս բանը սենց ենք արել, դուք ինչ կարծիք եք, իսկ ուրիշ ոնց կարող անենք, այ սենց խնդիր ունենք։ Այդ երկխոսությունը եթե լինի, իսկ դրա լինելու համար պետքա որ եւ մենտորները անկաշկանդ մոտենան թիմերին եւ թիմերը գրկաբաց ընդունեն մենտորներին, ընդ որում նաեւ թիմերն էլ ակտիվ հարցեր տան, այդ ժամանակ մենք կունենանք շատ ավելի էֆեկտիվ ջեմ։ Ուրեմն ես այստեղ առանձնացրել եմ մի քանի կետ, թե ինչա պետք անել, որպեսզի ձեր
այս մոտակա մի քանի ժամը, երբ որ դուք մտածում եք, թե ինչ խաղ ստեղծել, էֆեկտիվ լինի, ուրեմն փորձեք պատասխանել հետևյալ հարցերին. Ինչն է իմ խաղի նպատակը։ Խաղացողը ինչ նպատակի պիտի հասնի։ Սա առաջինն է։ Երկրորդը, իսկ ինչն է խանգարում խաղացողին իր նպատակին հասնելու։ Երրորդը, ինչ մեխանիզմով է խաղացողը հաղթահարելու իր առջև դրված խնդիրները, որ խաղը առաջադրում է։ Այսինքն խաղի կոնֆլիկտը խաղացողը ոնց է փորձելու հաղթահարի։ Ուրեմն չորրորդ կետը խաղացողը ինչպես է կառավարելու խաղը, այսինքն ինչ կոճակներ է սեղմելու, ինչ touch screen-ի վրա ինչ ժեստեր է անելու։ Հինգերորդը իմ խաղը ինչ ժանրի է, սա նույնպես ձեզ շատ կօգնի, օրինակ ձեր խաղի մեջ ինչ էլեմենտներ կան։ Միգուցե shooter-ը, միգուցե մի քիչ մեջը կա racing, միգուցե մեջը կա survival, միգուցե ձեր խաղը ընդհանրապես board game-ը, board game-երն էլ են տարբեր ժանրերի լինում, միգուցե card game-ը, կարտերով, այսինքն խաղ, օրինակ board game-ը, հա, ասենք շախմատը, նարդին, չգիտեմ, չնայած չէ, երևի board game չէ, tabletop game ավելի ճիշտ է անվանել իրենց, կատան, մոնոպոլիա, կարտերի խաղերից հիշեք, չգիտեմ, լիքը։ Փորձեք հասկանալ ձեր խաղը ինչ տեսակի խաղ է եւ 6-րդը գտեք բազմաթիվ հայտնի խաղեր, որոնք որ ինչ որ բանով ձեր խաղին նման են։ Ասենք օրինակ, ասեք մեր խաղը shooter-ը, ոնց որ օրինակ, չգիտեմ, Counter-Strike-ը, բայց մեր խաղը Counter-Strike-ից տարբերվում է այսինչով։ Մեր խաղը ենթադրենք runner-ը, ոնց որ օրինակ, ասենք, չգիտեմ, ինչ որ մի խաղը, բայց այդ խաղից տարբերվում է նրանով, որ մեր խաղի մեջ կա այս ու այս նորությունը։ Դրանք կոչվում են reference-ներ, հղումներ, այսինքն գտեք ձեր խաղի համար reference-ներ։ Դա եւ ձեր համար հեշտ կլինի թիմի մեջ շփվելու, հասկանալու թե որ մասը ոնց եք ուզում անեք, համ նաեւ ներկայացնելուց շատ հեշտ կլինի։ Սրա հետ կապված նորից այս 6 կետերը ձեզ օգնելու են հասկանալ, թե դուք ձեր խաղի արդյոք բոլոր հետաքրքիր եւ կարեւոր հիմնասյուները, բաղադրիչները դուք հասկանում եւ պատկերացնում եք։ Հաջորդը, ձեր խաղը ակնհայտ է, որ դուք ունեք 48 ժամ մաքսիմում եւ արժի խաղը պահել շատ փոքր։ Այսինքն հիմնական ամենահետաքրքիր ամենահամով մասը արժի ձեր պրոտոտիպում ցույց տալ եւ այն գեղեցիկ այն համով այն բան այսպես ասած ջրալի մասերը, այն որ տենց խաղին զարդարում են, գեղեցկացնում են, բայց խաղի էությունը ըստ էության չեն փոխում, այդ մասերը արժի կամ չանել կամ մինիմալ անել, այնքան ինչքան որ ծառայում է խաղի իմաստը հասկանալու համար։ Որտեվ դուք ունեք ժամանակի սահմանափակում, դուք չեք կարող ստեղծեք այն ինչ որ ուզում եք, հետեւաբար դուք արժի ստեղծեք այն ամենակարևոր մասը, ինչը որ ձեր խաղի գլխավոր գաղափարը ցույց կտա։ Հաջորդը hyper casual խաղերի ժանրն է, սրանք այն ժանր, այս խաղերը այն խաղերն են, որոնք որ արդեն 5-6 տարի է App Store-ի top-երում են, եւ երևի top 10-ի մեջ որ նայես 5-ը, 6-ը, 7-ը ամեն օր այսպիսի խաղեր են, դրանք փոքրածավալ, բայց շատ հետաքրքիր խաղեր են, ու եթե ձեզ հետաքրքրի թե մոտարապես ինչպես կարելի է փոքր խաղ գրել, կարաք մտնեք, չգիտեմ, Google Play կամ App Store, այնտեղ top free խաղերի առաջի տասնյակի մեջ լիքը այդպիսի փոքրածավալ, բայց հետաքրքիր խաղեր կգտնեք։ Երբ որ թեման հայտարարվի ու դուք արդեն սկսեք մտածել, թե ինչ խաղ եք ստեղծելու, ինչ որ մի հատ պահ կարա գա, որ ձեր ուղեղը ձեզ ոչ մի հետաքրքիր գաղափար չառաջարկի, ուղղակի չկողմնորոշվեք ինչ ստեղծել։ Ինչա պետք է անել այդ ժամանակ։ Ես խորհուրդ եմ տալիս անել հետևյալը։ Առաջինը ձեր ուղեղը սնեք ասոցիացիաներով, ինֆորմացիաներով։ Այսինքն դուք կարաք ինչ որ հետաքրքիր վիդեոներ նայեք, Instagram-ի վիդեոներ նայեք, TikTok-ի վիդեոներ նայեք, ինչ որ բան, որ ինչ որ բանի շուրջ որ փնտրում եք, դրան վերաբերվող վիդեոներ, նկարներ, միգուցե գնաք, չգիտեմ, ինչ որ այգի, հա, ինչ որ ինֆորմացիա լցնեք ձեր ուղեղը,
որից հետո ձեր ուղեղը հանգիստ թողեք, որ ինքը բան լինի, թափառի, այն որ սենց ուղեղը կոնկրետ ինչ-որ մի բանի մասին չի մտածում, տենց պատական մտքեր են գալի, մեկ սենց բանի մասին ես մտածում, մեկ նենց, այսինքն թողեք, որ խմորման պրոցես լինի, այն ձեր լցված ինֆորմացիան մարսվի ու ինչ-որ ձևի կպնի իրար, և որոշ ժամանակ հետո շատ մեծ է հավանականությունը, որ հանկարծ կսկսեն հետաքրքիր իդեաներ ծնվել, որտեղ հակառակը, երբ որ դուք սենց լարվում եք, ասում եք արդեն 3 ժամ անցել, 5 ժամ անցել, իմ գլխում դեռ ոչ մի գաղափար չկա, ես չգիտեմ ինչ եմ անելու, դա սովորաբար ավելի վատ է լինում ու ոչ թե գաղափար չի գալիս, այլ եղած գաղափարներն էլ ճնշվում կորում են ձեր ուղեղում։ Այնպես որ մի լարվեք, լավ տրամադրությունը շատ կարևոր է ստեղծագործելու համար, ոչ միայն ջեմի համար, այլ ընդհանրապես կյանքում ստեղծագործական աշխատանք անելու համար կարևոր է լավ տրամադրություն ունենալ։ Բազմաթիվ հոգեբանական հետազոտություններ կան, որ դա ապացուցում են։ Հաջորդը՝ մի վախեցեք էքսպերիմենտ անելուց, պետք չի ինչ-որ մեկի խաղը կլոն անելու ցույց տալ, եթե իհարկե դուք նպատակ չեք դրել փորձելու օրինակ ձեր Unity-ի հմտությունները կամ նկարչական հմտությունները, բայց ցանկալի է, որ դուք ինչ-որ մի նոր բան փորձեք, փոխանակ ինչ-որ մի բան կլոն անեք։ Հաջորդը՝ հիշեք, որ Global Game Jam-ը մրցույթ չի, ինքը համագործակցելու համար է, ինքը հաղթելու համար չի, բոլորից առաջ կամ հետ լինելու համար չի, ոչ մի բան չկա լարվելու, ոչ մեկին ոչ մի բան չկա ապացուցելու, հակառակը, նրա համար է, որ շփվենք, իրարից սովորենք ու ընկերներ ձեռք բերենք։ Հաջորդը անպայման քնեք, որովհետև հոգնած ուղեղը ստեղծագործելու համար պիտանի չի, և եթե 2019-ին քնելու հարմարանքը այսպիսին էր, օրինակ սա իրական մարդ է, ով ջեմեռա 2019-ին այս հանգստանում է, սա ամենահարմար բան է եղել, միջանցքում ինչ-որ նստարան է գտել, ապա 2021-ին ու 22-ին կարելի է քնել այս աջ կողմի նկարի պես ու հանգստանալ ու դա շատ կարևոր է, անպայման քնեք։ Ուրեմն, հաջորդ բաները, ուղեցույցները, որ ձեզ կարան օգնեն կամ պետք են անպայման անել։ Առաջինը, պետք չի պատկերացնել, որ անպայման պետք է վիդեո խաղ սարքել, կամայական ուրիշ խաղ, ֆիզիկական խաղ, չգիտեմ, պահկվոցու նման, հալամուլայի նման, տենց բազմաթիվ խաղեր կան, չէ՞, մենք որ փողոցում խաղացել ենք, մանկական խաղեր կան։ Այդպիսի խաղեր, կարտ խաղեր, շախմատի ու չգիտեմ, նարդի նման խաղեր, կամայական այդպիսի խաղ է ու դուք կարաք հանգիստ նկարեք վիդեո, թե ոնց եք այդ խաղը խաղում և այդ վիդեոն upload անեք YouTube։ Երկրորդը շատ կարևոր է, որ ձեր խաղերը մինչև կիրակի օրը ժամը 3-ը արդեն ունենան վիդեո։ Վիդեոն չպիտի գերազանցի 2-3 րոպեն, 2-3 րոպեում ցույց տվեք ձեր խաղի գաղափարը, ինչ եք մտածել, ոնց է դա խաղացվում ու գցեք YouTube ու մենք արդեն կներկայացնենք ևս մեկ անգամ live կանենք կիրակի օրը ու դրան կներկայացնենք։ Հաջորդը, թեման, որ հեսա մենք միասին կնայենք, պետք չի հասկանալ բառացիորեն։ Թեման իրանք սովորաբար ընտրում են երկիմաստ մի գաղափար, որպեսզի ազատություն տա ստեղծագործական, որտեղ տեսակ 50,000 մարդ ասենք խաղագրում։ Եթե թեման ազատություն չի տալի, կստանանք 50,000-ատ նույն խաղից, կամ չգիտեմ 10,000-ատ նույն խաղից։ Մեր համար շատ կարևոր է, որ թեման ազատ լինի և մարդիկ տարբեր ձևի դա ինտերպրետացնեն ու ստեղծեն և տենց էլ լինում է միշտ։ Հաջորդը, մի փորձեք շատ որակով ինչ-որ կամ որակով խաղ ստեղծել, փորձեք որակը մի քիչ զոհաբերել, բայց նոր ինչ-որ մի գաղափար փորձարկել։ Եվ diversifier-ների հետ կապված այստեղ link կա եւ այս պրեզենտացիան էլ բան արած այս պրեզենտացիան բանի այս վիդեոյի լինքում YouTube-ի description-ում կա կարող եք մտնել այստեղ այս լինքերը տեքստերը վերցնել կարդալ այստեղ ուրեմն 2022-ի diversifier-ներն են ովքեր որ նոր են մասնակցում Gem-ին երկու բառով ասեմ ինչ նշանակում diversifier ուրեմն որպիսի էլի մարդիկ տարբեր խաղեր ստեղծեն Global Game Jam-ի համաշխարհային կոմիտեն ամեն տարի սենց բան անում գտնում է ինչ-որ նիշաներ, հա, տարբեր ու խաղացողներին առաջարկում ներողություն ջեմերներին առաջարկում է խաղ ստեղծել
այդ կոնկրետ այդ սահմանափակման այդ նիշայի համար։ Այստեղ 3 հատ առանձնացրել եմ։ Առաջինը օրինակ դիզայնին վերաբերվող սահմանափակում է։ Կոչվում է key to success եւ իդեան է սա։ Ստեղծել multiplayer խաղ, այսինքն խաղ, որտեղ որ բազմաթիվ խաղացողներ են խաղում, այնպես որ ամեն մի խաղացողը օգտագործում է ստեղնաշարի միայն մեկ կոճակ, որպեսզի խաղի ինչ-որ մի ասպեկտը կառավարի, հա։ Դա նախագծման սահմանափակում է, ու թվում է թե սահմանափակումը վատ բան է, ավելի լավ է առանց սահմանափակումների ստեղծագործել, այդ սահմանափակումը հնարավորություն է տալիս մարդուն կենտրոնանալ ինչ-որ մի հատ գաղափարի վրա ու այդ շրջանակներում ինչ-որ մի բան փնտրել, այնպես որ սահմանափակումները ձեզ օգուտ են։ Անպայման նայեք diversifier-ները, տեսեք ինչ սահմանափակումներ կան։ Օրինակ հաջորդը արտիստներին է սահմանափակում, ասում է, որ ձեր խաղի արտը ստեղծեք voxel art տիպի։ Voxel art-ը, այն pixel art-ը եթե ծանոթ եք, դրա տարածականն է, երբ որ sense կուբիկներով է արտը։ Երրորդը ծրագրավորողներին է, keep it clean, ասում է փորձեք ձեր կոդը գրել նենց, որ ֆունկցիան չունենա ավելի քան 3 պարամետր եւ ֆունկցիայի տողերի քանակը չլինի ավելի քան 15 տող։ Իմիջիալոց հրաշալի բան է, սահմանափակումը ընդհանրապես ծրագրավորողների համար, որպեսզի հետևեն ու լավ կոդ գրեն։ Եվս մի սահմանափակում էլ կարելի է սրան ավելացնել, կլասներն էլ 200 տողից չանցնի։ Եթե այդ 3 սահմանափակումների նայեք, ձեր կոդը էականորեն կլավանա։ Այսպես, սա օգնում է մարդկանց ինչ-որ կենտրոնանալ ինչ-որ մի բանի վրա ու հետաքրքիր մի բան ստեղծել։ Գնացինք Global Game Jam-ի մեղավորներին հասանք, մեղավորներից իրականում անընդմեջ Nur Games-ն ու Epic-ը եղել են կազմակերպիչներ, այս տարի Epic-ից Աննան մեզ պիտի միանար, բայց ինչ-որ խնդիրներ է առաջացել, մենք Աննային առայժմ չենք տեսնում, ուրեմն և Արան Շիրինյան են մարդն է, որ տվեց այն կարևոր պատմական հարցը։ Իսկ կարող է Global Game Jam կազմակերպեք ու մենք Nur Games-ում միանշանակ պատասխանեցինք, որ այո, կարող է եւ անպայման։ Եվ այս 6-րդ տարին է Արան Շիրինյանին մեր ասած խոսքը պահում ենք։ Անընդմեջ ընդ որում։ Այսքանը Ժողովուրդ ջան, եկավ ամենա հետաքրքիր պահը, ուրեմն կա keynote video, որի վերջում թեման է հայտարարվում։ Ուրեմն keynote video-ն ինչ է նշանակում, նշանակում է, որ աշխարհում բազմաթիվ հայտնի game designer-ներ, game developer-ներ եւ նույնիսկ Global Game Jam-ի կազմակերպիչներից որոշ մարդիկ այդ համաշխարհային կոմիտեից ողջունում են, խորհուրդներ են տալիս ինչ անել կամ ինչ չանել Global Game Jam-ի ընթացքում եւ վերջում տեսնում ենք մենք թեման։ Երևի թե այսքանն էր, ինձ հետաքրքիր է ինչ որ հարցեր կարող է լինեն, chat-ում նայում եմ տեսնում եմ հարցեր չկան։ Եթե հարցեր կլինեն հետագայում ոչ մի խնդիր, մենք կպատասխանենք հենց Discord-ում ուղիղ։ Մենք հիմա այս keynote video-ն կնայենք ու կվերադառնանք Discord։ Վիդեոյի տակ կա եւ Discord-ի լինքը, ովքեր այս վիդեոն կտեսնեն ու չեն իմանա ոնց միանան, ուրեմն այս վիդեոյի նկարագրությունում կա Agda-ի Discord-ի լինքը, որտեղ անցնում է այս Global Game Jam-ը, կա նաեւ G-Con-ի եւ Global Game Jam-ի Facebook-յան event-ները, որտեղ որ անդադ թարմացնում ենք նորությունները, իսկ եթե որոշեք Global Game Jam-ից հետո մասնակցել նաեւ խաղերի ստեղծման G-Con կոնֆերանսին, ապա կարող եք այդ event-ին հետևել եւ էլ ինչ կա, եւ կա Facebook-յան Agda խմբի լինքը, այնպես որ բոլոր հնարավոր ձևերով կարող եք կապ պահպանել հետագա բոլոր այսպիսի event-ների համար։ Արդեն դուք կորոշեք, թե որն է ձեզ հետաքրքիր եւ ինչին եք ուզում հետևեք։ Այսքանը ձեր համբերությունը ել չշարաշահեմ, միացնում եմ keynote video-ն եւ դիտենք։
Hey Global Game Jam, I'm Will Goldstone from Unity, and I've been with Unity for a long time. Since 2011. That's maybe too long. Anyway, many things have changed in the games industry since then, but one thing that doesn't change, that's really, really cool, that I love, is that every year there's even more games to play made by many creators just like yourselves. At Unity, we believe the world is a better place with more creators in it, and the Global Game Jam offers creativity in its purest form. It's a time and a place where people can come together and make something real. New creators can learn to make their very first game, and experienced folks like many of you can learn a new skill or simply try out an idea that you haven't had time for before. If you choose Unity for your project, aside from our incredible community of people there to back you up, there's also our Discord server, where we have a dedicated channel full of resources to help you along with Global Game Jam. So enough waffle from me, go and make something that you love, because that's all that really matters. Hi, I'm Kate Edwards. I'm the Executive Director of the Global Game Jam. And whether you're new to the Global Game Jam or you're a veteran of the event, I would like to welcome you aboard to Global Game Jam 2022. You know, it's been another year of ups and downs and starts and stops, but our collective passion for games and game creation has persisted because here we are once again ready to take part in the world's largest game creation event. And so, you know, every event has faced challenges during the pandemic. The Global Game Jam is certainly not alone in that. Like many other events, we've had to learn how to pivot and keep evolving and how we organize and how we deliver the event. But, you know, I'm frankly just super excited that we're here and that we're still able to do this in whatever format you happen to be in. You know, the Global Game Jam's mission is to empower individuals worldwide to learn, experiment, and create together through the medium of games. And to that end, I would love to thank and appreciate all of our sponsors who generously support this mission. And obviously, a huge thank you to our amazing volunteers whose talent makes Global Game Jam possible. The executive committee, the regional organizers, the site organizers, the streamers, everybody who lends a hand to help out, no matter if you're in a live site, a virtual site, a hybrid site, any of you who have volunteered any time whatsoever, thank you so much, because truly this wouldn't happen without you. And I think what's great about it is it represents the biggest power of Global Game Jam, which is about you, the community. So we are so glad that you're joining us. Whether you're at a live site or virtual or hybrid, whatever the format you're doing this year, thank you so much for choosing to be a part of this community. And thank you for supporting each other as we all hope for better times in 2023 and beyond. So I ask you to stay vigilant, stay safe. We hope you have a fantastic Global Game Jam, and we cannot wait to see the amazing games you're going to create this year. Thank you.
Hello, brave game jammer. I'm Tanya X Short, the captain of Kitfox Games. And I love jams because we can make whatever we want, right? We don't have to do market research. I don't have to pitch anybody, well, other than my collaborators. I don't have to have a budget. It's just me and these people I love working with, and we make whatever is exciting to us. You get into the flow of creative collaboration, and that's probably the best feeling when it works. So here it goes. My advice, solid advice, my tricks to winning the game jam in your heart. One, know what your goal is. Are you learning something new? Are you innovating? Are you making something really polished? Decide very explicitly before you start what kind of thing you want to do, like why you're doing this, and talk about it with your team if you have one. Sometimes I see myself as a brave warrior or a cutting-edge scientist or an insightful artist. And really, you're all of those things when you're game jamming, because you're doing something really brave. You're making something new, and you're putting yourself out there, and you're doing it semi-publicly if you're with Global Game Jam. So good job on that. I highly, highly recommend that you follow the patented Tanya X Short Game Jam timeline that I've used for many, many years, and it's very, very helpful, which helps with scope without doing too much, project management details. On day one, you and your team solidify what are you making, and you get the project and the version control all set up, and then if you can, the stretch goal for the first day is to get that first little interaction working. Day two, you make the game playable from start to finish in a basic way. On day three, it's much easier to just have polish and bug fixing and maybe adding a little more content here and there, start menu, credits, sound effects, particle effects, that sort of thing. Oh, one more thing. I do find that I do my best work when I've slept well and I've eaten well. But I'm not going to judge you if you decide not to. I mean, each person has their own preferred workflow. Just please make sure you're not a jerk to your teammates or your loved ones, your family. As a result, if you're taking it out on them, is not cool. So, and keep in mind, if you overwork, you might feel resentful that other people don't overwork. So maybe it's just easiest to take it easy, get a lot of sleep, do your best work, but you're going to do what you do. The important thing is that I believe in you. I really do. I don't know you, probably, but I'm always inspired seeing what people make for every game jam, but especially Global Game Jam. I love that it's across the world, and I love that everybody has their own experiences and their own inspirations. I hope you're proud of what you make, and that this act of creation teaches you something new about yourself. Look inside yourself and ask what you have to say. It's a new year, for better or worse, and it's a new jam, and we have a new opportunity to be joyful. So, good luck. Hi, I'm Chase Bethia. I'm a professional freelance composer, technical audio designer for video games, and it's an honor to welcome you to the 2022 Global Game Jam. You may not realize it right now, but the jam you're about to take part in is about to change your life in some kind of good way, even if you're a returning jammer. You don't have time to build the perfect game, but you do have time to experiment and test a lot. The game will tell you what it likes and what it doesn't. It has a pulse, a flow, a feel, rhythm. Game jams is not about crunch. It's about learning your limits. Yes, you have a brief amount of time to make something, but you only put the pressure you have upon yourself. You should be entering the jam with the goal of making a fun experience with friends in hopes other friends will enjoy. It's okay to be competitive, but there is a line. This isn't the time to learn about how to burn out, but to practice pacing, strengthen communication and critical listening skills, and quality assurance with assets for context. This is where you learn so many things. If you're thinking about making game development a career, you can take this opportunity to see what goes into making one. At the end of the jam, you'll be able to assess if you wish to pursue it or have it be a hobby. Game jams should be perceived to build the best starting point. Create to play
And if you get more done or even finish the game your team set out to make, then that's icing on the cake. Game jams make opportunities. Over the years, we've seen so many successful game titles that were born from Global Game Jam, such as Keep Talking and Nobody Explodes, and How to Do It, and more. Some games have spawned successful gaming studios. Those studios have created jobs for people that want to get their start in the gaming industry, earn a living, build a career, and do what they love to do, make games. I owe most of my career to game jams. If it wasn't for these, I would have struggled a lot more to get a portfolio started and even get work in the industry. I still game jam to this day because it's the best way to tap into my childhood creativity. Remember, to keep the fun alive, keep your mind open and ideas will flow naturally. Lose yourself in the jam. Be kind, stay hydrated and rested. Make stuff. Doesn't need to be perfect. It just needs to get started. And once it does, it'll have a pulse, a rhythm, and a flow. And off you go. Have a great jam session. Hi everyone, my name is Elaine Gomez. I am a game designer at Brass Lion Entertainment, which is a studio focused on creating worlds that center on Black, brown, and other marginalized characters, cultures, and stories. I'm also proud to be one of the 6 co-founders of Latinx in Gaming and give developer-related support to the organization's many activations. I really wanted to share my short message with you all without reading my notes, but I don't want to screw it up, so please pardon me as I read along. I've had the privilege to be able to build my career around things that I stand up for and I'm passionate about. I'm so honored to have a few minutes to share a short message with you, and I want to thank Tim Collins and the Global Game Jam team for giving me this opportunity. I thought quite long and hard about what to share. There are so many things to touch on, like not overscoping, not forgetting to eat and staying hydrated, stepping away from the computer and getting moving, or not burning yourself out and taking care of your mental health. But instead of telling you things you shouldn't do, I wanted to focus on something I think you should do, and that is to grow. Challenging yourself in a way to make this global game jam an experience to look back on and to be proud of something that you were able to accomplish that you normally wouldn't be able to do. Growing can take many forms, and it is especially does not mean perfection. If you take on something that you've always wanted to learn or wanted to do, and it's your first time doing it, cut yourself some slack. Give yourself some grace. There's room for failure because failing is not a bad thing. Your art may not be beautiful, your scripting may not be clean, your designs may not be super polished, but it's functional, and that is something to be excited about. This is one of the things that I love about designing in game jams. You have limitations, and finding ways to use them to your advantage can really make for interesting problem solving. And growing doesn't just apply to development, it also applies to social skills. It can be uncomfortable to work with people you don't know, and working on a team with several people when you're used to working on your own. Find something that works for you and that is best for you, but use the internet to your advantage to make communication easier. I encourage y'all to create something you've never made before, something out of your comfort zone. If it's a new genre, a type of mechanic that you normally wouldn't, type of story that you have not been able to tell, go for it. Maybe you'll be surprised to find something new to enjoy about making games. What I'm saying may sound like cliche, happy-go-lucky message, but the reality is that growing is difficult. It's not comfortable. You will get frustrated, and sometimes the thing that you're trying to make is just not going to work for the time that you have. If you catch yourself spending too much time on something, take a step back, regroup, and find an alternative that will work for you and your team. Good luck, have fun, and enjoy this year's Global Game Jam. Bye!
Դե ինչ Ժորժ ջան, Global Game Jam-ի 2022 թվականի թեման հայտնի է, եւ թեման duality-ն է, հայերեն թարգմանած երկակիություն։ Ուսամ ագին ձեզ ոգևորեցին keynote speaker-ների մտքերը, երևի երկու բան կա ասելու, առաջինը այն, որ դուք որոշել եք ձեր շաբաթ-կիրակին անցկացնել սենց, դա արդեն ահագին բան ձեր մասին խոսում է, եւ ես տարիների մեջ նկատել եմ, որ Global Game Jam-ին մասնակցում են այն մարդիկ, ովքեր որ հետաքրքրասեր են, բայց նաեւ քաջ են։ Հետաքրքրասիրությունը միայն բավարար չի, այդ են մարդիկ են, ովքեր որ չեն վախենում ստեղծեն, այդ են մարդիկ են, ովքեր որ չեն վախենում փորձարկեն ու չեն վախենում ինչ-որ մի բան, որ վատ ստացվի, դրանից էլ չեն վախենում, այդ շատ կարևոր է։ Ձեզ շնորհակալություն, որ այդպիսին եք, որ որոշել եք այս weekend-ը այդպես անցկացնել։ Ես էլ ասելիք չունեմ, ըստ էության Տիգրան, դու Ես նորից շնորհավոր եմ բոլորին, բարի ջեմ, ստեղծագործ ժամանց, ու լավ խաղեր։ Թույն, մեզ լավ ժամանակ Ժորժ ջան, սկսեցինք։ Մենք գալիս ենք Discord ու միանանք ձեզ։ Լավ եղեք։